Բարև ձեզ, Ազատություն TV-ն է եթերում այսօր Facebook-յան ասուլիսով մեզ մոտ հանդես կգա Բարգավաճ Հայաստան կուսակցության պատգամավոր Վահեն Ֆիաջյանը, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն Ֆիաջյան, հարցերը շատ են, սկսենք քաղաքական հարցերից, հետո կանրադառնանք մյուս հարցերին։ Լուիզա Համբարձումյանը գրում է Պարոն Ֆիաջյան, ինչպես եք վերաբերում հարսնակարի հայտնի միջադեպին եւ արդյոք ձեզ նման միջադեպերը այլևս չեն կրկնվի հատկապես այդ դեպքից հետո։ Նախ տեղի ունեցա ամենավատը, որ կարող էր տեղի ունենալ, վիճաբանության արդյունքում զոհվեց հայ-սպա Հայ Ավետյանը, իդեպ ինքս գործընթացին հետևել եմ շատ մանրամասն, այդ ժամանակահատվածում Հայաստանի Հանրապետությունում չէի գտնվում, բայց համացանցում, նույն սոցիալական ցանցերի միջոցով տեսնում եմ, թե հասարակական ինչ ձեպի աղմուկ էր բարձրացել, մարդիկ ինչ ձևի ընդվզում են այս իրենց կարծիքներին արտաբերում, ես կարծում եմ, որ մաքսիմալ, չգիտեմ, երևի թե նման երևույթը ամեն դեպքում մարդկանց վրա մեծ ազդեցություն է ունեցել և մաքսիմալ իրավապահ մարմիններն էլ պետք է բոլոր նախադրյալները ստեղծեն, որպեսզի նման դեպ, նախադեպ այլևս չարձանագրվի մեր իրականության մեջ։ Հա, շնորհակալ եմ, անցնենք առաջ, Սլավիկ Պողոսյանը հարցում է Պարոն Ֆիաջյան, արդյոք դիտում եք Օլիմպիադայում հայ ծանրորդների ելույթը մարզիչ մրցումներից առաջ, ասել էր, որ Լոնդոնը very good է, իսկ ինչ եք կարծում Օլիմպիադայի ավարտից հետո, ինքն էլ էր very good ու կլինի կմնա իր պաշտոնում, ինչ եք կարծում, որն է Օլիմպիական կոմիտեի բաց թողումը։ Կանխատեսումներ չեմ ուզում անել, ամեն դեպքում բացթողումների մասն էլ չեմ ուզում խոսել, նախ սպորտը ուզում եմ ասել, շատ անկանխատեսելի նաև մի ոլորտ է, որտեղ մենք ժամանակ ունենք դեռևս սպասելու և շատ լավ հասկանում ենք, որ Հայաստանի Հանրապետության տարածքում և առհասարակ ամբողջ աշխարհում հայ ազգը շիշը հետևում է և հայ մարզիկներից առավելագույնս բոլորը մեր ներքուստ մեծ ակնկալիքներ ունենք և հուսով լինենք և սպասենք, որպեսզի դեռևս մենք լավ հաջողություններ կունենանք, որպես այդպիսին ես ինքս տեսել եմ, համոզված եմ, որ Օլիմպիական կոմիտեի և Օլիմպիական կոմիտեի ղեկավարի կողմից բոլոր նախադրյալները ստեղծվել են մարզիկների համար, մարզիչների համար, հավաքներ են կազմակերպվել, բոլոր նախադրյալները եղել են, որպեսզի նրանք կարողանան լավագույնս հանդես գալ։ Ես կարծում եմ դեռևս ժամանակ կա և ինչպես իմ խոսքի սկզբում էլ ասացի, սպորտը մի քիչ անկախատեսելի ոլորտ է։ Սպասենք, տեսնենք ինչ արդյունքներ դեռևս կունենանք, լավատեսությամբ ինքս լցված եմ, ամբողջ հայացքն է սպասում, այդ լավ արդյունքներին հուսով ենք մենք կունենանք այն ինչին, որ սպասում ենք։ Լավ, անցնենք առաջ, Ռազմիկ Բադալյանը հարցնում է, շատ կարևոր հարց են բարձրացնում, ասում է, այն բանից հետո, ինչ ԲՀԿ-ն չմտավ նորաստեղծ կոալիցիայի մեջ, արդյոք ԲՀԿ-ում եղել է կուսակցականների արտահոսք, այս հարցը շատերին է հուզում, շնորհակալություն։ Նախ ասեմ, որ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը 2006 թվականից շատ ակտիվ գործունեություն ծավալուց հետո անընդհատ կուսակցության շարքերը համալրվել են, ոչ թե լքել են, և այս գործընթացում էլ բավականին մեծ հեղինակություն է վայելում կուսակցությունը հասարակության առջև, և այս հարցում և նման մենք դեպք չենք արձանագրել, իսկ կուսակցությունում բավականին մեծ քննարկումներ կազմակերպվեցին տարածքային կազմակերպությունում, քաղաքական խորհրդում և ընդհանուր մենք եկանք նման հայտարարի։ Լավ, Պարոն Ֆիաջյան, ես ինձ մոտ առանձնացրել եմ քաղաքական հարցերը, սկսեմ ընթերցել դրանք, հետո կանադառնանք մյուսներին։ Սլավիկ Պողոսյան, Facebook սոցիալական ցանցում կազմակերպվել է ստորագրահավաք, որով Հայաստանի Հանրային Հեռուստառադիոընկերությունից և Հայաստանի Հանրային Հեռուստաընկերությունից խնդրում է ազգային ժողովի նիստերը հեռարձակել Հանրային Հեռուստաընկերության եթերում, հաշվի առնելով ազգային ժողովի նկատմամբ հանրային վերահսկողության կարևորությունը և ազգային ժողովի ինտերնետային կայքում դրա հեռարձակման արդյունավետությունը, հանրության լայն զանգվածներին հեռարձակման այդպիսի ձևի անհասելիությունը, միգուցե դուք էլ միանաք այս նախաձեռնությանը։ Ինքս շատ կարևոր եմ համարում, որ խորհրդարանում տեղի ունեցող բոլոր գործընթացները կլինեն դրանք հանդիպումներ, ճեպազրույցներ, դրանք հեռարձակվեն և տեսանելի լինի հասարակությանը, թե ինչպիսի զարգացումներ են տեղի ունենում խորհրդարանում և քաղաքական ուժերը ինչ ձևի դրսևորումներ ունեն, շատ հետաքրքիր նախաձեռնություն է, ես ինքս կողմնակից եմ։ Լավ, նույն օկտատերը հարցնում է, արդյոք Բարգավաճ Հայաստան խմբակցության ղեկավարը կամ քարտուղարը ազգային ժողովի նիստում հանդես են եկել հայտարարությամբ Բարգավաճ Հայաստան կուսակցության ընդդիմադիր լինելու վերաբերյալ։ Բնականաբար մենք հանդես ենք եկել հայտարարությամբ, որ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը այսուհետ որպես այլընտրանքային քաղաքական ուժ է իր գործունեությունը ծավալելու և առաջիկայում էլ ես ավելին քան համոզված եմ մեր գործունեությամբ այդ այլընտրանք ասածը ավելի ընկալելի կլինի բոլորի համար։
Լավ, հարգելի պարոն Ենֆիաջյան, ես կցանկանայի ձեզ ուղղել հետևյալ հարցերը. Եթե հակասությունը առաջանա պատգամավորի իր խղճով եւ համոզմունքներով առաջնորդվելու եւ կուսակցական կարգապահության միջև, որ սկզբունքին նախապատվություն կտաք։ Դա անձնավորվածի մասին է խոսքը գնում։ Գիտեք, ինչպես ես չեմ կարծում, որ իմ խղճի եւ կուսակցական ներքին ինչ որ հակասությունների մեջ երբևիցե չեմ եղել։ Արման Թորոսյանը հարցնում է, ինչպես կբացատրեք Բարգավաճ Հայաստան խմբակցության քարտուղար Նաիրա Զոհրաբյանի ինձ համար անհասկանալի այն միտքը, թե ԲՀԿ-ն չի ստորագրի ոչ մի փաստաթղթի տակ, որտեղ կա ժառանգությունից գոնե մեկի ստորագրությունը, սեփական ամբիցիաներ, թե բազմակետեր, այդ դեպքում ինչով է պատրաստվում զբաղվել ԲՀԿ-ն առաջկա 5 տարում։ Եթե Արման Թորոսյանը մտածում է, որ ԲՀԿ-ի զբաղմունքը պետք է լինի մենակ ժառանգության հետ փոխհարաբերությունները, ես կարծում եմ, մեր գործունեության դաշտը եւ ոլորտը եւ համագործակցության ուղիները շատ ավելի մեծ են եւ ժառանգության պարագայում էլ սա մի փոքր անձնավորված է, ես օրինակ օգնակից կլինեի, որ հարցերը ավելի հասցեատիրոջ հնչեին, բայց հաճախ եղել է, որ նաեւ ժառանգության կուսակցության հետ առաջնորդը Ռաֆի Ավանեսյանը հաճախ տարբեր փաստաթղթերին ինքը անձամբ չի էլ միացել։ Եվ ես պարագայում, ես կարծում եմ, մեր բոլոր առաջարկությունները, փաստաթղթերը, հայտարարությունները, քաղաքական որոշումները մենք թիմով ենք որոշում եւ համապատասխան որոշումը ընկալելի եւ ընդունելի է բոլորի համար։ Այստեղ հատկապես մատնանշվում է, թե ես դեռ ասում եմ, կարելի է երևի թե ավելի հասցեատիրոջ հարց տալ եւ նա կմեկնաբանի, ինչու է նման պատասխան տվել։ Լավ, Դավիթ Հովանեսյանն ասում է, իշխող հանցավոր ռեժիմը, խնդրում եմ Դավիթ Հովանեսյան, այսպիսի արդարացումներից զերծ մնալ, աննախադեպ դաժան քաղաքական դատավճիռ կայացրել Հայազգային կոնգրեսի 4 երիտասարդ ակտիվիստների նկատմամբ դատապարտելով նրանց 2-ից 6 տարի ազատազրկման։ Ինչու ԲՀԿ-ն չի արձագանքում այս անարդարությանը, ինչու ԲՀԿ-ի երիտեւը մյուս ընդդիմադիր ուժերի և քաղաքացիական նախաձեռնությունների երիտասարդների հետ միասին չի մասնակցում տղաների ազատության պահանջով ակցիաներին կամ գոնե հայտարարություն չի ընդունում։ Չեք կարծում, որ այս անտարբերությունը ճանապարհ է բացում, որ ռեժիմի հաջորդ զոհերն էլ ձեր կուսակցությունից լինեն։ Նախ ուզում եմ ասել, այս հարցի վերաբերյալ ԲՀԿ-ը մասնավորապես երիտասարդների միության կողմից անտարբերության դրսևորումներ չկա, վերջերս մամուլի կողմից էլ մի քանի անգամ արձագանք եղավ, որ համապատասխան հայտարարությամբ են հանդես գալիս հակ երիտասարդները, ինձ համար կոնկրետ շատ ողջունելի է, որ երիտասարդական նման նախաձեռնություն կա, որ իրենց կուսակից ընկերներին կամ երևույթի վերաբերյալ փորձում են արձագանքել կամ նաև վիճարկել այս հարցը, բայց նաև վիճարկելու առումով սա դատական համակարգում է արդեն իսկ գտնվում այդ գործընթացը, եւ եթե վիճարկելու խնդիրեր կա, սա իրավական հարթության ներքո է պետք տեսնել։ Զուտ մարդասիրական, եթե դրսևորում տեսնենք, ըստ ինձ, իմ կարծիքով, երիտասարդների նկատմամբ կիրառվել է ամենախիստ պատժամիջոցը, կարելի էր ավելի մեղ վարվել։ Իսկ գործընթացի հետ կապված եմ կրկնում, իրավական հարթության ներքո է պետք նայել, եւ հարգելի իմ գործընկերներին, մասնավորապես Դավիթ Հովանեսյանին, եթե ավելի կոնկրետ, ավելի հստակ, ես մի անգամ մամուլում եմ ասա, եթե կազմակերպության դիրքորոշումը պետք ասել մամուլով պետք չի հաղորդագրություններ, այսպես ասած ճակերտավոր մեսիջներ ուղարկել, այլ պետք է պաշտոնապես գրություն հայտնել եւ բնականաբար ոչ մի կազմակերպություն չի լինի, այդ թվում նաեւ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը դրանց համապատասխան իր դիրքորոշումը կհայտնի։ Նույն թեմայի շուրջ այլ հարցեր կա, Արմեն Դավթյանը հարցնում է, անհասկանալի է, կարծում եմ, այն փաստը, որ ԲՀԿ-ի երիտասարդական թևը հստակ դիրքորոշման հանդես չեկավ հակ ակտիվիստների հանրահայտ դատավճիռի վերաբերյալ, դուք մասամբ պատասխանեցիք, եթե ավելացնելու բան ունեք, խնդրեմ։ Դե ընդհանուր առմամբ արդեն իսկ ասեցի, կրկին անգամ ասում, եթե գտնում են մեր գործընկերները, որ ընդհանուր մենք կարող ենք այս դաշտում ինչ որ հարցերում քննարկել, մասնակից դառնալ, մենք այս ամեն ինչը պատրաստ ենք մեր կազմակերպությունում իհարկե քննարկել եւ համապատասխան քայլերի անցնել։ Լավ, Անուշ Խաչոյան, Բարգավաճ Հայաստան կուսակցությունը հանդես է գալիս ընդդիմադիր ուժերին հատուկ քննադատություններով, չնայած որ չի ազգային ժողովի կանոնակարգ օրենքով նախատեսված դրույթներով եւ չի գրանցվել ընդդիմադիր ուժ։ Ու անկախ ամեն ինչից Գյումրի քաղաքապետի պաշտոնում առաջադրում է Սամվել Բալասանյանին եւ ՀՀԿ-ն էլ Գալուսահակյանը հայտնում է, որ իրենք աջակցեն նրան։ Այդ ամենից հետո պարզվում է, որ Բալասանյանի փոխարեն ազգային ժողով կարող է մտնել ՀՀԿ-ն ներկայացնող Արման Սահակյանին։ Ինչպես սա մեկնաբանենք։ Գիտեք, ինչպես նախ բավականին մեծ բովանդակություն ունեցավ, որպես այդ ձևի ձևակերպում էր ընդդիմադիր դաշտի հետ կապված, որպես այդպեսին, երբ եթե հենց մեր այս ասուլիսի սկզբնամասում էլ մի փոքր անդրադարձանք այս հարցին, Բարգավաճ Հայաստան կուսակցությունը չի հայտարարել, թե նա իշխանական
գործելա ոչ ունենալ թե ընդդիմադիր։ Նա ասել է, որ նա այլընտրանքային քաղաքական ուժ է եւ առաջիկան եւս ուզում եմ կնվել, որ այլընտրանքային այս ձեվաչափի նոր գործունեությունը աշնանային նստաշրջանում, երբ որ խորհրդանը կսկսի ավելի ակտիվ գործունեություն ծավալել, այդ ժամանակահատվածում ավելի ընկանելի եւ տեսանելի կլինի։ Չի եղել Հայաստանի Հանրապետությունում մի գործընթաց, որտեղ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը տարբեր հարցերի վերաբերյալ շատ հստակ, շատ կոնկրետ իր դիրքորոշումը չունենար։ Ընդհանուր միշտ բոլոր գործընթացներում մենք մեր դիրքորոշումը ունեցել ենք։ Գյումրի քաղաքում մենք շատ հստակ մեր կառույցների հետ քննարկել ենք, նաև հարցումներ ենք կազմակերպել եւ հասկացել ենք, որ լավագույն թեկնածուն Բարգավաճ Հայաստան կուսակցության կողմից դա Սամվել Բալասանյանն է, մենք պաշտպանելու ենք, սատարելու ենք, որպեսզի Սամվել Բալասանյանը դառնա Գյումրու քաղաքապետ։ Եվ վերջնական խոսքը քվեն կմնա արդեն քաղաքացիներին։ Հայկ Սիրունյան, պարոն Ենֆիաջյան, ճիշտ եմ հասկանում, որ ԲՀԿ-ն ու ՀՀԿ-ն դա միմյանց սերտաճած ու անբաժանելի գործընկեր կուսակցություններ են, ուղղակի հաշվի առնելով Հայաստանում սերիալ դիտողների քանակ ու մակարդակը, կիսանդիմադիր թատերական բեմադրություն է կազմակերպվել մինչ նախագահական ընտրությունները, ասեմ այս բեմադրության պրոդյուսերին սերիալ նկարել չէին թողնի, համարելով սցենարը շատ պրիմիտիվ։ Եկեք ինչպես այս ձևաչափով ինչ-որ մեկնաբանություններ, սերիալ կամ ինչ-որ թատերական բեմադրություն անլուրջ եմ համարում, պարզապես այս ամեն ինչը խոսալը։ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը շատ հստակ քաղաքական ուժ է, որը որ միշտ իր դիրքորոշումը հայտնել է, միշտ հասարակության հետ կապի մեջ է եղել, միշտ իր գործելաոճում, զարգերակում եղել է քաղաքացու, մեր պետականության շահերը, և այսուհետ էլ մեր գործելաոճը չի փոխվելու, միշտ այդ ուղղությամբ աշխատելու։ Իսկ մենք ՀՀԿ-ի նույնձև ՕԵԿ-ի, ՀԵԴ-ի, բլուր օրնացած քաղաքական ուժերի հանդեպ միշտ հարգանքով ենք վերաբերվում եւ Հայկ Սիրունյանն էլ կոչեմ անում, որպեսի քաղաքական ուժերի նկատմամբ ավելի կոռեկտ արտահայտվի։ Լավ, անցնենք առաջ Գայանե Սարիբեկյան, ձեր կուսակցության կտրուկ կերպարանափոխությունից չեք նեղվում, մասնավորապես այն դեպքում, երբ ստիպված եք ընդդիմություն խաղալ մինչդեռ ամիսներ առաջ նույն իշխանության մեղսագիծն էիք։ Խաղալ կերպարանափոխություն, ինչ-որ բանից նեղվել, նման ինչ-որ դրսևորումներ կուսակցությունում ոչ ոք չի զգում, եթե ինչ-որ խնդիրներ մենք տեսնում ենք կամ ինչ-որ մի բան մեր կուսակցության անդամներին, մասնավորապես քաղաքական խորհրդի անդամների դուրը չի գալիս, նրանք քաղաքական խորհրդի նիստերի ժամանակ կամ խորհրդակցությունների հանդիպումների ժամանակ իրենց դիրքորոշումն ու կարծիքը հայտնում են, և համապատասխանաբար կուսակցության ղեկավարը միշտ հաշվի է նստում քաղաքական խորհրդի անդամների, խմբակցության ներկայացուցիչների կուսակցիչների կարծիքը և ընդհանուր քննարկելուց հետո նոր մենք կարողանում ենք հայտարարի գալ։ Այդ առումով մենք նման խնդիր չունենք մեզ համար։ Լավ, Արևիկ Հովանեսյան, Թալինի ընտրություններում այդ ինչու է Հովիկ Աբրահամյանն այդքան անհանգստացած ձեր թեկնածուի օգտին, մոռանում է, որ ինքը հանրապետական է, թե խնամիական կապերն ավելի ուժեղ են։ Ս առաջին հարցը։ Գիտեք ինչպես, ես քիչ առաջ էլ ասեցի, ինչ որ մի քիչ անհասկանալի ձևակերպման մեջ եւ ավելի հասցեական կարծում եմ հարցեր պետք կլինի, ես չգիտեմ այլ քաղաքական ուժեր ներկայացնող գործիչներ ինչպիսի վերաբերմունք ունեն Թալինի, Գյումրու կամ մնացած երևի թե ավելի հստակ կլինի իրենց ցեղելը հարցերը։ Անցնենք առաջ, ես իսկապես խնդրում եմ կոնկրետ հասցեատիրոջ ուղղել հարցեր, այս պահին մեր հյուրը Ինֆիաջյանն է, հարցերն ուղղել կոնկրետ իրեն։ Արդեն որոշ անգամն է դուք ընտրվում եք այդ որ վաստակի համար հարգելիս, այդ ինչ մի գործեր եք արել, որ առանց ջանք թափելու կրկին ազգային ժողով եք մտնում, գոնե մի գործ արեք, կոնկրետ ձեր նախագիծ առաջարկներից մի քանիսի մասին խոսեք, տեղեկանանք, թե չէ հայ բուսակից հասակ ազգային ժողով մի տեսակ շատ տարօրինակ է, կարծում եմ վատ բան չկա ազգային ժողովից։ Նախ ազգային ժողով, բայց ամեն դեպքում հարցը հնչել է մի փոքր քննադատական կամ իրոնիա ասած կարելի հարցի մեջ, բայց ամենայնիվ, քանի որ հարցը կա, կպատասխանեմ։ Մենք բոլոր հարցերը ընթերցել։ Այո, ինքս իմ կենսագրականի մասով, եթե այդպեսի մեկնաբանեմ, ինքս մեծ հպարտությամբ եմ ասում, որ սովորել եմ Երևանի Հայբուսակ համալսարանում, ի դեպ գերազանցությամբ եմ ավարտել, հետագայում ուսումս շարունակել եմ գիտությունների ազգային ակադեմիայում, մագիստրատուրայում, հետագայում նաև գիտությունների թեկնածու եմ դարձել, ի դեպ ասեմ, որ ինքս իմ ուսումը չի եղել կամ գիտությունների թեկնածու դառնալը խուսափելու միտում զինծառայությունից, ես 96-98 թվականներին մեծ պատվով էլի ուզում եմ մատնանշել, որ ծառայել եմ մեր հայկական բանակում, այնց հետո վերադարձել եմ, իմ ուսումը շարունակել եմ, զուգահեռաբար նաև ուսում եմ ունեցել, կրթական ծրագրերի եմ մասնակցել Լոնդոնում, Բրյուսելում, Ռուսաստանի Դաշնությունում,
դասավանդել եմ նույն Հայգուսակ համալսարանում, այլ բուհերում եմ դասավանդել, հետագայում որպես պրոռեկտոր եմ աշխատել, 6 տարու չափի դեպ ասեմ, հետագայում նախարարի խորհրդական եմ աշխատել սպորտի և երիտասարդության հարցերի մոտ 3 տարի, քաղաքական գործունեություն եմ ծավալել կուսակցությունում բավականին երկար ժամանակ և դրանից հետո արդեն իսկ ընդգրկվել եմ համաստական ծուսակում, այո, և դե մարդիկ հաճախ չեն իմանում, ես նաև օգտվելով արդից ասեմ, և կուսակցական ընկերներից վստահություն եմ վայելել և համաստական ծուսակում զբաղեցել եմ համապատասխան հորիզոնական և 2009 թվականին առաջին անգամ համաստական դրակարգով ընտրվել եմ որպես ազգային ժողովի պատգամավոր։ Այնուհետ եւս մեր քաղաքական խորհրդի որոշմամբ արդեն իսկ 5-րդ գումարման 17-րդ հորիզոնական եմ զբաղացրել համամասնական ցուցակում եւ եւս հայտնվել եմ խորհրդարանում ինքս ինձ համար մեծ խնդիրներ եւ ես քաղաքական ինչ-որ պաշտոն զբաղեցնելով կամ կարգավիճակ ունենալով ազգային ժողովի պատգամավորի ես ինքս հասկանում եմ որ սա մեծ պարտականություն ու պատասխանատվությունն է եւ այդ սկզբունքներով եմ առաջնորդվում եւ իմ գործունեությունը միանշանակ այս ոլորտում այդ ձևաչափով եմ ծավալում։ Բավականին թափանցիկ է եղել նաեւ իմ գործունեությունը, չնայած որ շատ կարճ ժամանակատված է եղել, բավականին հետաքրքիր մտքեր եմ ունեցել, միշտ այն իրավունքները, որ ունեցել է ազգային ժողովի պատգամավորը հայտարարություններով հանդես գալու հայտարարություններով հանդես եմ եկել, տարբեր օրենսդրական նախաձեռնություններին իմ կարծիքը դիրքորոշումը հայտնելու հայտնել եմ։ Հարց կառավարությանը հղել եմ, խորհրդարանական շաբաթ մեկնաբանություն ընդհանուր գործընթացներին, ճեպազրույցներին մասնակից եղել եմ, տարբեր միջազգային պատվիրակությունների մեջ հանդես եկել եմ, Եվրանես խորհրդարանական վիաժողովում մասնակցել եմ, այդ ամեն ինչը նաև անձնական իմ վեբկայքում տեղադրված են, իմ հանրամասը տեղեկություն որպես իսկապես չի բավականացնի, հարցերը շատ են, շնորհակալ եմ։ Անցնենք առաջ, նորից Արևիկ Հովանեսյանը հարցնում է՝ դուք եւ Աշոտյանն ինչու յոլա չեք գնում, ով ում է կոնկուրենտ անվանում, կոնկուրենտ ձեր կռիվներից աշխարհը տեղեկացավ, երբ անցակ ֆեյսբուքյան հարցակումների դեպ հենց այս ռադիոկայանն էլ չգիտես ինչու այդ նույն թեմայում Աշոտյանի փոխարեն Կարեն Ավակյանին էր խոսեցրել, ես նշեմ, որ հենց Աշոտյանը չէր համաձայնել, դրա համար խոսել ենք Կարեն Ավակյանի հետ, հիմա երկուսդ էլ պասիվ եք ֆեյսբուքում, ի՞նչ է եղել, թե այն ժամանակ էլ էիք դուք պասիվ, ձեր փոխարեն ինչ-որ մեկն էր ձեր էջն ակտիվ պահում։ Գիտեք ինչպես, շատ հստակ բոլորի աչքի առջև է իրոք եղել այն կարծիքներն ու դիրքորոշումները, որ ես կամ մկրտության գիտության նախարարի կողմից հայտարարվել են մասնավորապես մեր անձնական ֆեյսբուքյան էջերում, այդ ամենի ինչի մասին մենք նաև մամուլում մենք փոխադաս մեր կարծիքները կիսվել ենք և այդ ամեն ինչը կարծես թե անցյալում է և մեր դիրքորոշումները այլ իմաստում շատ հրապարակային է եղել այս կամ այն երևույթների վերաբերյալ և չեմ կարծում սա անվերջ կամ անսպահ մի թեմա է, որի մասին պետք է անվերջ խոսել։ Լավ, հիմա անդիմություն եք, թե ինչ, Օսկանյանի մասով ինչ կասեք, այդքի դա դադարեցվեցին ստուգումները, սկսել եք բարիշել հանրապետականների հետ, ում եք ուզում հիմա առացնել ՀՀԿ, ԲՀԿ ու առհասարակ 3 նախագահներն էլ մի օր կհայտարարեն, որ այս բեմականացման շնորհիվ ու մարտի 1-ին թափված արյան շնորհիվ երկիրը մաս-մասանելով յուրացրեցին ու արդյունքում ԲՀԿ-ն որպես մեծ ու թանկարժեք խաղալիք օգտագործվեց։ Ուրեմն շատ հստակ ես ուզում եմ ասել, որ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը երբևիցե եւ երբեք չի կարող լինել ինչ-որ մեկի ձեռքի կամ ինչ-որ մի մեծ նպատակի խաղալիք, դա բացառված մի դրսևորում է եւ այսուհետ ես նաեւ մեկ անգամ եւս ուզում եմ հորդորել բոլոր նրանց, ում որ հետաքրքրում է այս քննարկումը, որ նման ձևաչափով առհասարակ ոչ միայն Բարգավաճ Հայաստան կուսակցության, այլ բոլոր քաղաքական ուժերի հանդեպ նման վերաբերմունքով կամ կարծիքով չխոսեն, որովհետև ինքներս մենք ոչ մի մեկնաբանություն այս կամ այն քաղաքական ուժի կամ կեցվածի հանդեպ չենք ասում, որովհետև քաղաքական ուժերը դա շատ գլոբալ հասկացություն է, կոնկրետ անհատի գործելաոճի կամ գործընթացի գնահատականի վերաբերյալ, եթե ունեն դիրքորոշում, խնդրեմ, բայց ընդհանուր քաղաքական ուժին ինչ որ այդ ձևաչափով փորձել անվանել, դա եւս կոռեկտ չեմ համարում եւ ելի եմ ասում, ուզում եմ հորդորել, որ նմանատիպ ինչ-որ ձևաչափով թող մարդիկ հարցեր պարզապես ճղեն, որովհետև անիմաստ եմ համարում ինչ-որ այդ ձևաչափի անհետետությունը մեր իրականության մեջ, բոլորի համար ակնհայտ, թե Բարգավաճ Հայաստան կուսակցությունը ու նրա առաջնորդը ինչ կեցվածք ունեն հասարակության մեջ ու ինչ դիրքորոշում ունեն։ Լավ, շնորհակալ եմ, Արամ Քոչարյանը ասում է, Վահե, դուք չեք կարծում, որ այն արդար հետապնդումը, որ կար հարսնակարի դեպքի մեղավորների հանդեպ հասարակության կողմից, պետք է լիներ նաև այն ժամանակ, երբ ձեր ղեկավարի թիկնապահներից մեկը ծեծել էր տաքսու վարորդին, իսկ ձեր ղեկավարը նրան ազատեց կալանքից, և մեկ այլ դեպքի հետ կապված, երբ ձեր թիկնազորի աշխատողը ծեծել էր մի գազելի վարորդի, հենց նրա կնոջ ներկայությամբ և ոչ մի բուժ հիմնարկ այդ ծեծված տղային չէր ընդունել և օգնություն չէր ցույց տվել, քանի որ առողջապահության նախարարը ԲՀԿ-ական էր։
Որն էր ձեզ, ձեր առավելությունը, որ այդ խղճերը բախտի բերմամբ չմահացան։ Խնդրում եմ գրեք հայերեն։ Ես գրավորեն պետք է պատասխանենք, թե հիմա եմ պատասխանում։ Նախ ուզում եմ ասել, մեր Թիկնազորի հետ նման ինչ-որ վարքագից, որ մեր կուսակցության, չգիտեմ, առաջնորդի կամ այլ անհատներ, եթե նմանատիպ Թիկնազոր ունեն, նման ինչ-որ դրսևորում, մենք երբևիցե չենք արձանագրել։ Իսկ Վահե Ավետիանի դեպքի հետ կապված մեր ասուլիսի սկզբում էլ արդեն շատ հստակ դիրքորոշումը հայտնեցինք։ Լավ, Վազգեն Պետիկյան, պարոն Ենֆիաջան, ըստ ձեզ ՀՀ երիտասարդությունը քաղաքականապես ակտիվ է, թե ոչ, եթե այո, ապա ինչու, և եթե ոչ, ապա կրկին ինչու։ Եկ ինչպես, սանց շատ ընդհանուր հարց է, բայց սա շատ ընդհանուր տիրույթնում գտնվող հարց չի, բավականին մի մեծ մաս ակտիվ է երիտասարդության շրջանում, այսինքն մենք խոսում ենք հասարակական քաղաքական բնականաբար կյանքի մասին, երիտասարդությունը դա մի ոլորտ է, որ առնչվում է շատ տարբեր թե մասնագիտությունների, թե ոլորտների հետ, և ամեն մեկը իր դրսևորման մեջ կարող է իր մասնագիտության մեջ ակտիվ կամ այլ նախասիրություններ ունի, կամ ժամանցում է իրեն ավելի ակտիվ դրսևորում, մյուսը ուսման մեջ, և ընդհանուր առմամբ սենց վերցնել և ասել, դա դժվար է ասել, եթե ընդհանուր, եթե սենց էլի վերցնենք, ընդհանուր ձևաչափով համեմատական անցկացնենք հետ խորհրդային շրջանի պետությունների հետ, Հայաստանի Հանրապետությունում երիտասարդությունը բավականին ակտիվ է, հասարակական միավորումներ կան, որ բավականին ակտիվ են, երիտասարդական կազմակերպություններ կան, անհատներ կան, որոնք բավականին ակտիվ են, թե իրենց խոսքում, ինչպես նաև համացանցում, թե նաև տարբեր միջոցառումների և ակցիաների տեսքով, ինչը կարծում բավականին ողջունելի է։ Լավ, հարցերն ընթացքում էլ ավելանում են։ Էլզա Պետրոսյանը հարցնում է, պարոն Ենֆիաջյան, եթե մի օր որոշեք դուրս գալ քաղաքականությունից, ինչով կզբաղվեք և ինչ ոլորտում գործունեություն կծավալեք։ Կարծում եմ կվերադառնամ կրթական այն գործընթացներին, ինչով որ զբաղվել եմ։ Նարինե Տոնյան, բազմից է խոսվել, որպես կանոն կառավարության հին և նոր ծրագրերում հաստատվել այն հիմնադրույթը, ըստ որի մանր և միջին ձեռնարկությունը համարում է տնտեսության զարգացման հիմնական ուժը, այնինչ դեռևս որևէ իրական բարեփոխումներ այդ ուղղությամբ մենք չենք տեսնում, կխնդրեինք մեկնաբանել և կոնկրետ մեխանիզմներ առաջ քաշել ձեր կուսակցության կողմից այս ուղղությամբ կատարվելի քայլերի վերաբերյալ։ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը մշտապես իր ծրագրային դրույթներում էլ կարևորել է և հարկն եղած դեպքում նաև հայտարել է, որ ինքը միշտ կանգնած է փոքր և միջին բիզնեսի կողմից, և մանավանդ այս վերջի ժամանակահատվածում այն ճգնաժամը տնտեսական, որ կանգնած է մեր պետության կամ տարբեր պետությունների միջազգային այս ճգնաժամի երևույթը, որ գնալով արմատավորվում է կամ այլ դրսևորումներ կարող է ունենալ, պետք է միջին և փոքր տնտեսական ձեռնարկությունների համար նախադրյալներ ստեղծել, որպեսզի նրանք չքայքայվեն և չփակվեն։ Մենք սկզբունքային ենք եղել այս հարցում, խորհրդարանում նաև համապատասխան քվեարկությունների ժամանակ 4 գումարման Բարգավաճ Հայաստան խմբակցությունը իր դիրքորոշումը հայտնել է, հետագայում ևս հետամուտ են լինելու այս հարցերի կապակցությամբ։ Լավ, Ռուզանա Պետրոսյանը հարցնում է, ինչպես կգնահատեք վերջերս Հայաստանում բավականին մեծ թափ ստացած քաղաքացիական ակտիվությունը, և արդյոք այն ինչ-որ բան փոխեց Հայաստանի կյանքում։ Շատ դրական եմ համարում, երբ հասարակության մեջ կան մարդիկ, անհատականություններ, ովքեր ստացավ են և տարբեր ձևով իրենց մտահոգությունները փորձում են արտահայտել և ավելի մեծ շրջանակ իր կողքը համախմբել հասարակության, որպեսզի իրենց կարծիքը, դիրքորոշումը ավելի լսելի և հասկանալի դարձնել։ Վերջին մի քանի զարգացումներով շատ հետաքրքիր բնապահպանական ակցիա հետ կապված, մայրաքաղաքում տարբեր ճարտարապետական դրսևորումների հետ կապված, և բոլորս էլ հասկանում ենք, որ ընդհուպ այնպիսի մեծ զարգացում ստացավ այդ քաղաքացիական նախաձեռնությունները, որ այդ վերաբերմունք ցույց տվեցին թե քաղաքային իշխանություն, թե երկրի ղեկավարը, որը անձամբ այցելեց և անձամբ իր գնահատականը տվել երևույթի վերաբերյալ, և հարցը փաստացի լուծում ստացավ։ Սա շատ ուրախալի է, որ քաղաքացիական նախաձեռնությունը կարողանում է իր տրամաբանական ավարտին հասնել, և կարծում եմ հետագայում նման մարդիկ ևս իրենց դրսևորումները կունենան, պակաս չէր այն ոգևորությունը հասարակության մեջ, երիտասարդության մեջ, անկախ նրանց քաղաքական ինչ հայացքներ ունեն, երբ մարդիկ շատ սկզբունքորեն պահպանեցին թռչկանի դժրբեժի հետ կապված, գիտեք էլ ինչպեսի հարցեր կան, հարցեր դե անցնենք առաջ։ Հավակ Անտոնյանը գրկին է հարցը տեղադրել, բայց ես կարծում եմ մենք կարդացինք, ու եթե չեմ սխալվում, դուք պատասխանել եք։ Հարցնում է, ԲՀԿ-ի արտահոսք եղավ կուսակցությունների արտահոսք։ Ես արդեն ասացի, որ ԲՀԿ-ում շատ ակտիվ և ստաբիլ ներհոսք կա։ Լավ, անցնենք առաջ։ Արամ Խոճյան, եթե հա, ներողություն, սա նորից կարդացինք, պարոն Ենֆիաջյան, ինչ հարաբերությունների մեջ եք այլ խմբակցությունների, երիտասարդ պատգամավորների հետ, Լուիզա Համբարձումյան։
Նախ շատ ուրախալի մի փաստ, որ խորհրդարանում 5-րդ գումարմանը ավելացել են երիտասարդ падգամավորները, եթե 4-րդ գումարման ժամանակ համամասնական ընտրակարգով ամենաերիտասարդ падգամավորը ես էի, այսօրվա դրությամբ 5-րդ գումարմանը բավականին մեծ թիվ են կազմում երիտասարդ падգամավորները տարբեր խմբակցությունից, թե ՀՀԿ, թե ԲՀԿ, թե դաշնակցություն, շատ դրական ջերմ նորմալ աշխատանքային հարաբերությունների մեջ ենք եւ չի նշանակում, որ մենք ունենք քաղաքական հայացքներ, մեր մեջ միջանձնյա ինչ-որ վատ հարաբերություններ պետք է ձևավորվեն։ Ի դեպ ասեմ, որ շատերի հետ դեռևս քաղաքական ուժին չանդամակցելով Բարգավաճ Հայաստան կուսակցությանը, նաեւ իրանք ուսանողական տարիներից մեկս մյուսի ճանաչում ենք որպես ուսանողական խորհրդում եղած գործունեություն ծավալած մարդիկ, հետագայում նաեւ հասարակական կազմակերպություններում ծավալած, այսինքն բավականին երկար ժամանակ է փաստացի շատերի հետ, որ ցանոթ ենք, ճանաչում ենք մեկս մյուսի գործելաոճը գիտեն։ Կարեն Ավաքյան եւ դուք համագործակցություն։ Կարեն Ավաքյանին ես եւս ճանաչում եմ ուսանողական տարիներից, դեռևս երբ որ Կարեն Ավաքյանը ուսանողական խորհուրդ էր ղեկավարում, ես ինքս էլ ուսանողական խորհուրդ եմ ղեկավարում։ Ի դեպ մեր գործընկերը, որ նման հարցեր տվեց, ասեմ, որ ուսանողական տարիներին շատ հետաքրքիր ձևաչափով էր մեր կառույցի գործունեություն ծավալում որպես ուսանողական պարլամենտ միակը տարածաշրջանում, եւ 3 անգամ անդ մեջ ընտրվել եմ որպես ուսանողական պարլամենտի նախագահ։ Նորմալ աշխատանքային փոխհարաբերություններ են։ Ես դրական եմ համարում այն ձևաչափը, որը որ ստեղծված է մեր հարաբերություններում։ Լարվածություն չկա։ Որպես այդպեսի Կարեն Ավաքյանի հայտարարություն, թեպետ դուք գուցե հիմա ասեք, որ եղածը եղած էր, անցավ գնաց, բայց ամեն դեպքում, եթե չեմ սխալվում, եթե հիշողությունը չի դավաճանում, դուք չեք կիսում կարծիքային, երբ ինքն ասել էր, որ դահլիճը հավաքվել է, դահլիճում այնքան մարդ, ինչքան կհավաքվեր, օրինակ Թաթա Սիմոնյանի համերգին, համերաշխ աշխատելու դեպքում այդպիսի հայտարարությունը նորմալ է կնդրում։ Գիտեք ինչպես, յուրաքանչյուր մարդ ինքը իր կարծիքը կարող է արտահայտել, մենք էլ մեր կարծիքը կամ մեր դիրքորոշումը կարող ենք իր ինչ որ ասացի վերաբերել ասել, բայց հասարակությունը ողորմ նայում է, հետևում է, ինքը ամենալավագույնն է տեսնում ու հասկանում ինչ ձևաչափը։ Բնականաբար դալիճում եղել են մի քանի հազար մարդիկ, եւ չեմ կարծում այդ մի քանի հազար մարդիկ, այդ թվում նաեւ երկրի ամենաբարձրաստիճան կանգնած մարդիկ, ընդհանուր միջև հանրապետական կուսակցության նախագահը եւս երկրի նախագահն է, այլ խմբակցությունների ղեկավարներ, այլ կուսակցությունների ղեկավարներ, միջազգային պատվիրակություններ, այդքան համագումարի պատվիրակներ եւ այդ ձևաչափով անվանելը պարզապես կարծում եմ մի քանի հազար հոգու ոչ գեղեցիկ, ոչ կորեկտ ձևաչափ է։ Եվ ներքին համոզմունք ունեմ, որ ինքն էլ այդ ամենի չընկալած կլինի։ Լավ, Արմեն Դավթյանը արձագանքում է ձեր պատասխանին, այս սկզբի հատվածը չկարդամ, երիտասարդական թևի ներկայացուցիչը ակնհայտ քաղաքական հետապնդումը դիտում է իրավական հարթություն։ Եթե դատական գործընթացում է գտնվում, այսինքն իրավական հարթության մեջ է պետք պայքարը մղել, այսինքն հետապնդումը, այլ ինչ ձևաչափով են պատկերացնում, թող դատական գործընթացը, եթե իրանք այդքան սրտացավ են, թող դատական գործընթացում չվարվեն, հասարակական ակցիաներ կազմակերպեն, տեսնեմ այդ դատական գործընթացում ինչ-որ որոշակի արձագանք ստանալու է, թե ոչ։ Տարբեր ձևաչափով է պետք կազմակերպել, եւ ելի եմ ասում, մենք պատրաստ ենք եւ պատրաստական ենք համագործակցել եւ տարբեր երևույթների հետ կապված մեր դիրքորոշումը ունենալ եւ հայտնել։ Պարզապես նաեւ պետք է մարդիկ հասկանան, որ այս խոսակցությունը ընդհանուր այս ֆորմատի մեջ անընկալելի։ ՀՀ երիտասարդական միությունը հայտարարություն է տարածել, գուցե այդ առումով խոսեք, դուք միացել եք, չեք միացել, դուք նաեւ երիտթևի նախագահն եք։ Հայտարարությունը, որ տարածել են, մամուլի միջոցով են տարածել, դա հասցեական չի եղել։ Այսինքն խորհուրդ եք տալիս ուղարկել ձեզ կողմից։ Ես կարծում եմ, եթե հայտարարություն ես տարածում, որտեղ դու ուզում ես շատ հստակ դիտքորոշում քաղաքական ուժից, նաև հասցեական պետք է մարդկանց դիմել, էլի։ Թե չէ վերացական ես էլ հենց հիմա կարող եմ մի հայտարարություն անել եւ սպասել կամ հետագայում մեկնաբանել, ասել, բայց հայտարարեցի, խի դուք չեք միացել։ Չէ՞ որ մեծ հասարակության կամ մեծ շերտեր հենց հիմա էլ կարող են նայել կամ հետևել կամ հետագայում գրառումներ արել կամ տարբեր մամուլում այդ հաղորդագրությունը տարածել։ Ես չեմ կարծում, որ այդ ձևաչափը քաղաքական կամ կազմակերպությունների համար բնորոշող ձևաչափը, եթե այդքան էլ սկզբունքային են կամ հետևողական են, ուզում են այդ հարցերին շատ հստակ դիրքորոշում կամ կարծիք ունենալ։ Ինչն է խնդիրը, որ չեն դիմում գրառում։ Լավ, ես զարմանում եմ։ Լավ, խորհուրդ գրավոր ուղարկեք ԲՀԿ-ի երիտթևին։ Կոչ եմ անում, որպեսզի կոռեկտության շրջանակում մարդիկ
խոսեն, իրենց կարծիքը հայտեն, իրենց հարցերը մղեն, եւ մի հատ նորից մի հատ այդ հարցը էլ այդ ձևակերպման մեջ Արմեն Դավթյան, հա, ոնց որ Արմեն Դավթյանին ես մեկ անգամ եւս չգիտեմ դուք մասնագիտությամբ ով եք, բայց մի գործընթաց եթե գտնում է դատական հարթության ներքո եւ կա վճիր այդ հարցը պետք է դատարանում քննարկել եւ բողոքարկել համապատասխան ակցիաներով, ոչ թե գրառումներ անել Facebook-ում եւ դրանով համարել որ դուք ինչ որ մի լավություն արեցիք այն երիտասարդներին, ովքեր հիմա գտնվում են կալանքի ներքո։ Դրանով ոչ մի լավ բան չի կանի։ Ինքս մեկ անգամ եւս ասում եմ, գործընթացի հետ կապված ինքս հետևում եմ եւ եթե ինչ որ մի բանով կարողանամ իմ հնարավորությունների, լիազորությունների սահմանում օգտակարնել իմ խղճի եւ չհակասելով մեր կարողացի գործունեությանը, մենք պատրաստական ենք։ Բայց պետք է այդ գործընթացների վերաբերյալ նրանց իրենց կազմակերպված կամ կարծիքի վերաբերյալ մենք նախապես իմանանք եւ չշփվենք, մանավանդ եթե պահանջում են կամ ցանկանում են որ հստակ դիրքորոշում լսել, մամուլով պետք չի հաղորդակցել։ Լավ, շնորհակալ եմ Արամ Քոչարյանը, հստակեցում եմ Մցնուվահի, եթե ձեր հիշողությունը ձեզ դավաճանում է, հանկարծակի ապա ասեմ, որ խոսքը բանգլադեշցի համոյի մասին է, երբ ծեծել էր տաքսու վարորդին. Թող նա չլիներ թիկնապահ, այն լիներ պարոն Ծառուկյանի սանիկը, իսկ գազելի վարորդի դեպքը դուք ճիշտ եք չարձանագրեցիք, քանի որ նման դեպք չգրանցվեց ոչ մի հիվանդանոցում արդեն նշվածս պատճառով։ Կոնկրետ առումներով ես գազելի վարորդի ընդհանուր առմամբ մամուլովը չեմ տեղեկացել ինչ դեպքի հետ է կապված, մենք ուղի եթերում ենք գտնվում, կարող եք ավելի մանրամասնել, ոնց որ նաև ես հարցի վերաբերյալ մանրամասնեցիք, նախ հայտնի դեպքի հետ կապված էլ որ տաքսու վարորդի հետ ծես կղտուկ էր տեղի ունեցել, դեղ կալանք էր խափանման միջով ձեռնարկվել և հետագայում նաև իրավական հաղթության մեջ քննարկելուց հետո տես մանրամասն չեն ուսումնասիրել, բայց գիտեմ, որ իրավական հաղթության մեջ է հարցի լուծումը դրվել, այլ ձևաչափով պարզապես անհնար էր։ Լավ, այստեղ արդեն հարցնում են, թե սպորտի ոլորտից են հարց տալիս, անձամբ ո՞ր սպորտաձևի սիրահարեք։ Ես պատանեկան ավելի երիտասարդ տարիքում լողով եմ զբաղվել, շատ սիրում եմ այդ մարզաձևը, այդքանը։ Արամ Քոչյանը հարցում է կարճ. Գագիկ Ծառուկյանը օլիգարխ է։ Գիտեք ինչպես, ես քիչ առաջ էլ ասացի ընդհանուր հասցեական հարցեր, ցանկանում եմ հենց այն, բայց նման ձևաչափի հարցեր անընկալելի է։ Հետո օլիգարխ բարի ընկալման մեջ ինչ է պատկերացնում ինքը, որ ասում է օլիգարխ, չգիտեմ, պարոն Ծառուկյանը մեր նորանկախ Հայաստանի Հանրապետությունում ամենափոքր ձեռնարկատիրական գործունեությունը ծավալելուց հասել է ամենամեծ ծավալների եւ սա շատ ողջունելի մեր հասարակության մեջ գործընթաց եւ զարգացումներ է ունեցել, այս ձեվաչափի գնահատական էլ տական որակավորումը անընդունելի եմ համարում։ Աստղիկ Սաֆարյանն ասում է, պարոն Ընֆիաջան, Հայաստանի Հանրապետությունում դեռևս երիտասարդության մասին որևէ օրենք սահմանադրորեն ընդունված չէ, որն ամբողջովին կարտացոլի երիտասարդության հիմնական խնդիրները, ապահովելով նրա հիմնարար իրավունքների, ազատության ապահովման իրական երաշխիքները։ Բացառություն կարելի է համարել սպորտի և երիտասարդության հարցերով նախարարության երիտասարդության վերաբերյալ ռազմավարությունը, որը որպես կանոն ռազմավարություն, այլ ոչ օրենսդրական և սահմանադրական նորմ։ Ըստ այդմ կոնկրետ ինչ քայլեր է կատարել Բարգավաճ Հայաստանի կուսակցությունը այս ուղղությամբ։ Նախ Հայաստանի Հանրապետությունն է ինչ օրենքը չի մտնում ազգային ժողով, չէ՞, եթե խորհրդարանում է հանձնաժողովի նիստում է քննարկվում, նախ եթե սկսենք ակունքներից սկսենք 1997 թվականից հայցակարգ է գործում, որի շրջանակում գործունեությունը ծավալը երիտասարդական բոլոր ծրագրերը, միջոցառումները, ավելի ուշ նաև տարբեր ձևաչափերով են ոլորտը պետականորեն համակարգվել, այդ ժամանակատվածում սպորտ, երիտասարդություն, մշակույթ, նախարարություն, հետագայում սպորտի և երիտասարդության հարցերի նախարարություն 2008-2012 թվականների համար ձեռնարկվել էր մի շատ կարևորագույն նախաձեռնություն՝ երիտասարդական պետական քաղաքականության ռազմավարությունը, ինքս նաև ակունքներում եմ կանգնած այդ ռազմավարության, նաև հասարակական քննարկումներ կազմակերպեցինք, հրավիրեցինք տարբեր քաղաքական ուժերի ներկայացուցիչների, այն ժամանակահատվածում թե ընդդիմադիր, թե կոալիցիոն ուժերի, խորհրդարանական, արտախորհրդարանական և շատ հետաքրքիր ձևաչափի քննարկումներ կազմակերպեցին, տարբեր առաջարկություններ նաև տրվեցին քաղաքական ուժերի երիտասարդական կազմակերպությունների կողմից, այդ ամենը խմբագրվեց այդ փաստաթղթի ներքո։ Շատ ճիշտ եք նկատում, խորհրդարանում բավականին երկար ժամանակ է երիտասարդության մասին օրենքի նախագիծը շրջանառվում է, ավելի ուշ սպորտի և երիտասարդության հարցերի նախարարությունը սեփական օրենսդրական
պետական նախաձեռնությամբ հանդես եկավ, պետական երիտասարդական քաղաքականության օրենքի նախագիծը շրջանառության մեջ մտցնելով, ինքս այդ հանձնաժողովի անդամ եմ, եղել եմ երկու օրենքների հարակից զեկուցող։ Զեկույցների ընթացքում մենք եկել ենք այն հայտարարի, որ պետք է երևի թե երկու օրենքները խմբագրել եւ ունենալ համապարփակ այնպիսի մի փաստաթուղթ, որը կարտացոլի այն բոլոր շուրջ 10 տարի բոլոր շատ ցավալուն ոլորտը, գիտեք ինչպես խոսակցության մակարդակով կարելի է անվերջ խոսել, բարի ցանկությունների դրսևորման չափաբաժնով կարելի անվերջ խոսել, բայց իրականության կյանքի կոչել այդքան էլ հեշտ գործընթաց չի, բայց մենք այդ գործընթացով զբաղվում ենք, ինքս իմ ուշադրության կենտրոնում եմ պահում, խորհրդանում նման քննարկում կազմակերպել եմ 4 գումարման դեղևս ժամանակահատվածում, ազգային ժողովի խոսնակ պարոն Աբրամյանը այդ ժամանակահատվածում նաև այցելեց քննարկմանը, ողջունեց նախաձեռնությունը, հետագայում նաև քննարկումներ են կազմակերպել իդեպ նաև համացանցում մեր պաշտոնական կայքում BHK.am-ում, որտեղ քվեարկություններ են կազմակերպել, մեր բոլոր տարածքային կառույցներում ենք մենք այս հարցը քննարկել եւ խմբագրել, վերախմբագրել ենք բոլոր փաթեթը եւ ստեղծել ենք պետական երիտասարդական քաղաքականության օրենքի նախագիծը, որը որ հետագայում նաև ես խորհրդարանում փորձելու եմ ներկայացնել հանձնաժողովի քննարկմանը, հետագայում նաև եթե հաջողություն եւ համապատասխան եթե դիրքորոշում կունենան, արդեն մեծ օրակարգ մտցնել եւ երիտասարդությունը որպեսի օրենքով իր իրավունքները, իր սոցիալական բոլոր փաթեթով հանդերձ պաշտպանված լինի նաև օրենքի ուժով։ Լավ, շնորհակալ եմ Լուսինե Գալստյանին, ասում է պարոն Ենֆիաջան, քաղաքական գործունեությունը չի խանգարում արդյոք ընտանեկան կյանքին, հասցնում եք արդյոք բավականաչափ ժամանակ տրամադրել ձեր ընտանիքին։ Իրականում քաղաքական հասարակական գործունեությունը բավականին մեծ ժամանակ է պահանջում եւ հաճախ այնպես է ստացվում, որ այնքան ինչքան որ ժամանակը ցանկանալի ընտանիքում զավակների թե տանսկացնել, այդքան չի ստացվում, բայց այնուամենայնիվ ես կարծում եմ նաեւ պետք է պատասխանատվության զգացում ունենալ, եթե մտել ես մի ոլորտ, որը որ շատ մեծ կարևորություն ունի նաև մեծ ակնկալիքներ հասարակության կողմից, մարդիկ ովքեր շատ հստակ քեզ ձայն են տվել, հավատացել են քո քաղաքական ուժին, քո աշխատելաոճին, պետք է նաև կարողանաս այդ ամենը արդարացնել, ես այս ձևաչափի մեջ եմ նայում այս հարցը եւ կարծում եմ, որ չգիտեմ, պետք է կարողանաս լավագույնս համատեղես փոքրինչ այս կամ ժամանակահատվածում իմ ցանկությունները այդքան էլ չի համապատասխան այն ժամանակը, որ կարնայի հետևել, բայց ինչ արած։ Լավ, գործն է պահանջում։ Արամ Քոչարյանը մանրամասնում է ձեր իսկ առաջարկով, ինչ է կարծում, որ դա իսկապես գովելի կլիներ, եթե համապատասխանաբար հարգվեր, խոսքը Ծառուկյանի բիզնեսին է վերաբերում, եթե այնտեղ գրել էր օլիգարխը, թե ոչ։ Համապատասխանատու հայտարարություններ այլևս թող չանի։ Չի, հարցնում եք, կարծում եք, դա իսկապես գովելի կլիներ, եթե համապատասխանաբար հարգվեր։ Միայն չասեք, որ դրա փոխարեն նա բարեգործություն է անում, եթե հարկերը վճարվեն, հասարակությունը բարեգործության կարիք չի ունենա։ Դե ես շատ հստակ ասում եմ, անպատասխանատու հայտարարություններ թող ոչ ոք չանի, անհիմն անպատասխանատու։ Լավ, Վլադ Հովանեսյան, պարոն Ենֆիաջան, չեմ կարծում, որ վաղուց արդեն հասունացել է ազգային ժողովում սերնդափոխության խնդիրը եւ անհրաժեշտ են իսկապես նոր եւ թարմ դեմքեր։ Գիտեք ինչպես, խորհրդարանը ամեն դեպքում դա այն մարմինն է, որտեղ մեր հասարակությունը քվեարկությունների միջոցով ընտրում է 90 համամասնական և 41 մեծամասնական ընտրակարգով պատգամավորներ, և սերնդափոխությունը միանշանակ պետք է նաև ընտրությունների միջոցով տեղի ունենա, բայց մի հետաքրքիր զարգացում, իրականում 5-րդ գումարմանը շատ ավելի մեծ քանակով են երիտասարդներ մասնակցում, և կարծում եմ սա նաև սահուն քաղաքակիրթ սերնդափոխության մի նոր ազդանշան է, իսկ Բարգավաճ Հայաստան կուսակցության երիտասարդների միության մասով ուզում եմ տեղեկացնել, որ մենք ամեն տարի կազմակերպում ենք համաժողովներ, որտեղ բոլոր տարածքային կառույցի ներկայացուցիչները, ղեկավարները մասնակցում են եւ կարողանում են իրենց դիրքորոշումը հայտնել, կարծիք հայտնել, եւ մենք միշտ ընդունում ենք հայտարարություն, եւ դեռևս 2009 թվականին մենք մեր համաժողովի ընթացքում, դա թվով մեր 8-րդ համաժողովն էր, քննարկումներից հետո կարևորել են քաղաքակիրթ սերնդափոխությունը եւ այդ ամենին որպես երաշխիք հետագա խորհրդարանական ընտրություններում համամասնական ցուցակներում նվազագույնը 10% երիտասարդների մասնակցություն լինի, այդ հայտարարությանը նաեւ մեր կուսակցության նախագահ պարոն Ծառուկյանը մեծ հաջողությամբ միացավ, եւ ինչպես մեր կարգախոսն է, մեր խոսքը գործ է, առաջիկա համամասնական
ցուցակում 25%-ից ավելի երիտասարդների մասնակցությունով։ Լավ, կրկին օլիմպիական խաղերն են թեման այստեղ։ Մարիամ Հովսեփյան, օլիմպիական խաղերում հայ մարզիկների անհաջողությունների պատճառը ձեզ ո՞րն է։ Վերջին տարիների ձեռք բերված փառահեղ հաջողությունները ինչու չեն արտացոլվում եւ արտակ Վահնասարյանն է գրում, պարոն Վիաջան, ինչ կարծիք ունեք օլիմպիական հավաքականի ելույթի մասին։ Նախ այս պայդրությամբ ներքուստ միգուցե մենք բոլորս կարող ենք շատ ավելի զգացմունքային գտնվել այս հարցում, իզնից սկսած, ձեզնից սկսած, բոլորից սկսած, մենք բոլորս միանշանակ ցանկանում ենք, որ մեր հայկական հավաքականը ներկայացնող բոլոր մարզիկները փայլուն հաջողություններ ունենան, բայց քանի որ սա կանխատեսելի բոլոր որպես այդպեսին չի, բոլոր նախադրյալները ստեղծված եղել են, մարզիկները գնում են եւ մասնակցում են այն ձևաչափով, ինչպեսով որ կարողանում են, բայց դեռևս խաղերը ավարտված չեն, լիովին լինենք, մենք ունենք դեռևս հմշամարտում բավականին ուժեղ մասնակիցներ, այլ մարզիկներ եւ կարծում եմ մենք դեռևս ունենալու ենք հպարտանալու եւ ուրախանալու առիթներ։ Լավ, Նարինե Տոնյանը հարցնում է, պարոն Ֆիաջյան, ինչպես կմեկնաբանեք Յուրի Վարդանյանի վերջերս արած հայտարարություններին, որն ուղղված էր մեր մարզիկներին եւ նաեւ Գագիկ Ծառուկյանին։ Գիտեք ինչպես, որպես այդպիսին, այն ու ամենայնիվ ես գտնում եմ նման հայտարարություններով կամ ձևաչափի քննարկումներով կամ քննադատություններով պետք չի հանդես գալ։ Ասում են խավար գողալու փոխարեն կարելի է մի հատ մոմ վառել, էլի։ Պարզապես երևի թե սրանով հագինք այս հարցը։ Լավ, անցանք առաջ։ Օլիմպիական թեման շատ է, խնդրում եմ հնարավորինս պատասխան հնչել, սահմանափակենք այս թեման, անցնենք առաջ։ Ձեզ ինչ ռեֆորմներ սուր անհրաժեշտության կարիք կա Հայաստանում, ձեզ ինչ ռեֆորմների սուր անհրաժեշտության կարիք կա Հայաստանում։ Գիտեք ինչպես, յուրաքանչյուր պետության ներսում, հասարակության ներսում պետք է միշտ բարեփոխումներ լինեն, ռեֆորմներ լինեն բոլոր ոլորտներում։ Հայաստանի Հանրապետությունը այդ հարցում անմասն չի մնում, ըստ ինձ, եւ պետք է այդ ամեն ինչը պարզապես քաղաքական ձևաչափով լինի եւ ամենակարևորը լինի, եւ համապատասխան ոլորտներում լինեն մասնագետներ, մարդիկ, ովքեր սրտացավ են, ովքեր կարողանում են իրաց աշխատանքը բարեխղճորեն կատարել, եւ այն ռեֆորմները կամ այն ակնկալիքները, որոնք տվյալ ոլորտներում մարդիկ տեսնում են, կարծում եմ շատ երկար չեն սպասի։ Լավ, Վազգեն Պետիկյանը կրկին նույն թեման է, կոալիցիային չմիանալուց հետո հայտարարեց բհկն, որ ինքը քաղաքական այլընտրանք է։ Պարզաբանեք, խնդրում եմ, ի՞նչ է դա նշանակում, ընդդիմություն թե ինչ-որ ուրիշ բան։ Այ հենց այդ ինչ-որ մի ուրիշ բանը դա այլընտրանքն է։ Կարծ կոնկրետ, վերջ։ Շատ են հարցերը, կարճ պատասխանենք, որ բոլորի հարցերին հասնենք։ Այո, չենք հասնի, որովհետև ժամանակը սուղ է, բայց դե Կարեն Աթանեսյան, պարոն Ֆիաջյան հայտնի է, որ այժմ արձակուրդային սեզոնը եւ բոլոր падգամավորները մեկնում են որևէ տեղ հանգստանալու։ Կուզեի իմանալ, գնալու եք արդյոք արձակուրդ, եւ եթե այո, ապա որտեղ եք անցկացնելու ձեր արձակուրդը։ Մեր կազմակերպության կամ իմ մասով սենց մի հատ հետաքրքիր սավեշտալի մի իրավիճակում ենք հայտնվում, մենք միշտ աշխատելու ինչ որ այս ռեժիմը մեր մոտ չի դադարում, որովհետև նույն ամառվա այս ժամանակահատվածում կուսակցությունում ղեկավարում եմ երիտասարդների միությունը, եւ մենք հիմա լավագույնս փորձում ենք կազմակերպել երիտասարդների հանգիստը եւ ազատ ժամանցը։ Դա տարբեր դերսեւորումներ ունի, թե կրթական ծրագրերի տեսքով, թե ճամբարների տեսքով։ Վերջերս իդեպ Ռուսաստանի Դաշնության Տվերի մարզի Սելիգեր քաղաքի եւ այդ լճերի տարածքում կազմակերպ ֆումը արդեն մի քանի տարի է Սելիգերի հավաքը, որտեղ երկրորդ տարին է ԲՀԿ-ի երիտասարդները մեծ թվով մասնակցություն են ունենում, եւ վերջերս 3 հերթափոխին եւս մասնակցել են, որտեղ մասնակցել են թե կրթական ծրագրերի, թե ժամանցային ծրագրերի, եւ վերադարձել են։ Իդեպ ուզում եմ տեղեկացնեմ, որ օգոստոսի 22-ից 27-ը Ծաղկաձոր քաղաքում կազմակերպելու ենք եվրասիական երիտասարդական առաջին հավաքը, որը իր հերթին բաժանվելու է 3 հերթափոխի։ Առաջին հերթափոխը դա երիտասարդ լրագրողներն են, երկրորդ հերթափոխը երիտասարդ քաղաքական գործիչները եւ երիտասարդ գործարարները ՍՆԳ տարածքից ընդհանուր եւ Բալտիան երկրների 14 պետություններից, արդեն իսկ այս պայմանությամբ հավանություն ենք ստացել 14 պետությունների երիտասարդական կազմակերպությունների առաջնորդների, լրագրողների եւ երիտասարդ գործարարների, որպես այդ ձեւի կազմակերպություններ նաեւ նրանք ունեն ղեկավարները մասնակցեն Հայաստանում այս միջոցառմանը, եւ որտեղ քննարկվեն, ինչպես նաեւ կրթական ծրագրեր կնախատեսվեն եւ պայմանագրեր կկնքվեն համապատասխան կազմակերպությունների միջեւ։ Օգտվելով նաեւ առիթից, ես ուզում եմ նաեւ ձեզ հրավիրել այդ հավաքին մասնակցելու եւ փոխանցել այս փոքրիկ սենց հուշանվերը առաջին եվրասիական հավաքից, որպեսզի դուք էլ մասնակցեք, համոզվացեք, մեծ տպավորություններ կստանաք, կհանգստանաք,
նաև կրթական ծրագրերի կմասնակցեք եւ արտերկրի ձեր գործընկերների հետ շփում կարողանաք ստեղծել։ Այս ժամանակահատվածում չեմ գնում արձակուրդի, որովհետեւ զբաղված եմ կազմակերպչական գործերով, եթե ավելի կարճ ասեմ ես ձեզ։ Լավ, շատ շնորհակալ եմ, մենք սա ընդունում ենք իգիտություն, հրավերքն ընդունում ենք, ես քննարկ շնորհակալ ենք, հետո կքննարկենք։ Ռազմիկ Բադալյան։ Ընդունում եմ, բայց չտեսնում ինչի մասին է խոսք, ավելի նոր մասին։ Ռազմիկ Բադալյան, խնդրում եմ նշեք, թե որն է վերջին գիրքը, որ դուք կարդացել եք։ Գիտեք, ոնց վերջի ժամանակահատվածում, երբ ազատ ժամանակ եմ ունենում, ես Ռուսաստանի Դաշնությունից մի հատ գիրք եմ վերցրել, որը որ անվանումը շատ հետաքրքիր է, ինքը հոգեբան, իմ մագիստրական թեզն էլ շատ հետաքրքիր, ոչ դրա շարունակությունն էր, ինքը ψυխոլոգիա լժի եւ հեղինակը Սմիռնովն է, եւ շատ հետաքրքիր ձևակերպումներ կա հոգեբանական, ինձ շատ հետաքրքիր այդ գիրքը եւ հիմա այդ գիրքն եմ ընթերցում։ Լավ, Նարեն Տոնյանը շատ ակտիվ է, հարգելի պարոն Ենֆիաջան, որն է պատճառ, որ այսօր խելացի խոստումնալից երիտասարդը ոչ մի կերպ չի պատկերացնում իրապական Հայաստանում, եւ արդյոք այստեղ մեղավոր պետությունն է, թե հենց այն երիտասարդը, որը ամեն կերպ փորձում է լքել հայրենիքը, շնորհակալություն։ Գիտեք ինչպես, երևի թե այն երիտասարդը, ով համապատասխան ուսում ունի, մասնագիտություն ունի եւ ցանկանում է ինքն էլ հասկանալ, որ ինքը լավ ուսում է ստացել, լավ մասնագետ է դարձել եւ բնականաբար լավ աշխատանք է ման գալիս, այդ լավ աշխատանքի մեջ նաեւ կարելի է հաշվի առնել բարձր աշխատավարձ եւ հետագա նրա կարիերան, եւ մեր երկրում որպես այդպիսի, ինչպես նաեւ ամբողջ աշխարհում այսօր բավականին լուրջ խնդիրներ կան աշխատատեղերի հետ կապված, Հայաստանի Հանրապետությունը այս հարցում անմասն չի մնում, մասնավորապես երիտասարդության հետ կապված խնդիրներ կան, որոնք մենք հենց հիմա էլի ուսումնասիրում ենք պետական համակարգի հետ կապված, քանի որ յուրաքանչյուր պաշտոն ունի նաև իր անձնագիրը, ինչքանով այսօրվա երիտասարդը համապատասխանում է այդ պաշտոնի անձնագրերին, այս իրականության մեջ ինչքան էս ամեն ինչը իրական, մասնակցությունը եւ կարծես թե տեսնում ենք բավականին անճշտություններ, եւ այս հարցերի վերաբերյալ մենք եւս բարձրաձայնելու ենք ամենաբարձր մակարդակով, նաեւ օգտվելով քանի կարևոր անճշտության մասին, հա, խոսեք, ասում եք, որ նկատում եք ու պատրաստ եք։ Օրինակի համար, երիտասարդ ուսանողը ավարտել է բուհը, ստացել է մասնագիտություն եւ պետական համակարգում ուզում է անցնել աշխատանքի։ Նա կրտսեր մասնագետի այդ թափուր աշխատատեղին կամ հայցողական պաշտոնների է մենակ հավաքտում։ Հայաստանում այդ պաշտոնները բավականին քիչ են, հաշվի առնելով նաեւ այն, եթե դեկուզ մենակ պետական մակարդակով նայենք, պետական բուհերի շրջանավարտների քանակը, եթե համատականի մեջ անցկացնենք, այսինքն սա շատ մեծ խնդիր է առաջացնում։ Մենք պետք է հասկանանք, սա որպես ռազմավարություն ուղղորդում ենք այդ մասնագետներին մասնավոր համակարգ, թե պետական համակարգում ենք դրանց պատկերացնում, սա շատ պետք է այս անջրպետը դնել եւ հասկանալի դարձնել նաեւ այն ուսանողներին, ովքեր սովորում են տվյալ մասնագիտությամբ, որպեսզի նրանց ակնկալիքները զուգահեռներ անցկացնելուց շատ համահունչ լինեն մեր իրականության հետ, եւ դրանից հետո մարդ ինքը իրեն կարծես թե խափված կզգա, եթե այդ ամեն ինչը չհամապատասխանի, դա մարդ պետք է ի սկզբանե տեղեկացված լինի ուսանողը նաեւ այսօրվա մեր իրական պատկերի հետ։ Իսկ կուսակցական պատկանելությունը երիտասարդին չի օգնում աշխատանքի տեղավորվելու հարցում։ Գիտեք ինչպես, կուսակցական պատկանելությունը չէ, դա քաղ ծառայության մասին խոսքը բացառում է այստեղ, որովհետև շատ հստակ պաշտոնի անձնագիրը, որտեղ պետք է մարդը համապատասխանի, հայցողական պաշտոններում միգուցե քաղաքական գործիչներ կան կուսակցություններից, որ գնում են բարձրաստիճան պաշտոնների, նույն ձև օրինակի համար ընտրվում են ազգային ժողովի падգամավոր եւ ունեն օկնականների տեղ, եւ падգամավորը ընտրելու է այն օկնականներին, ում գործելավոճը նաև երևի թե պատկերացնում է, ով իրականում կարող է նրան համարել, որ օկնական կարող է լինել, եւ կարող է նաև կուսակցական այստեղ կադրային քաղաքականություն իրականացվել եւ կուսակցական ակտիվ գործիչներին ներգրավել այդ աշխատանքին։ Լավ, շնորհակալ եմ։ Ռուզանա Պետրոսյանն ասում է, հետաքրքիր է իմանալ, ինչ աղբյուրից է հիմնականում ստանում տեղեկատվություն եւ ինֆորմացիա համացանց մամուլ հեռուստատեսություն։ Վերջին ժամանակահատվածում մամուլը կարծես թե մի փոքր նահանջել է իմ պատկերացման մեջ, ավելի շատ համացանց, որը որ նաև հարմար է տարբեր միջավայրում գտնվելուց, թե կուս այսօր կարող ես հեռախոսից մտել եւ ստանալ տեղեկատվություն, այնուամենայնիվ հեռուստատեսությունը շատ կարեւոր է, իսկ սոցիալական ցանցերը նաև նրանով են հետաքրքիր, որ նաև հասարակական արձագանքը կարողանում ես տեսնել եւ հասկանալ։ Իդեպ դուք Facebook-ում գրանցված եք, որքանով եք ակտիվ այդ դերույթում։
Այնքանով որքանով ես իմ առաջ այդպեսի խնդիր չեմ դնում, որ Facebook-ում պետք է գեր ակտիվ լինեմ կամ գեր պասիվ լինեմ, այնքանով որքանով։ Ես այնպես չէ, որ ինչ-որ մի ժամանակահատվածում ակտիվ եմ եղել, հետո պասիվացել եմ կամ պասիվ եմ եղել, ակտիվացել եմ։ Ես բոլոր ժամանակատար միգուցե իմ աշխատանքի հետ այդ-որ այդ ժամանակահատվածում ավելի զբաղվածությունը մեծ եղել եւ մի փոքր ավելի պասիվություն եմ դրսևորել, կարող է այդ ձևաչափով արտասովում։ Ի դեպ նաեւ ուզում տեղեկացնել, ես փորձում եմ, քանի որ այսօր բավականին մեծ ուշադրություն են դարձնում այդ սոցիալական ցանցերի մասնավորապես որպես Facebook-ին, տարբեր նախ ծրագրեր են քաղաքական իրականացրած Facebook-ում։ Եվ իմ օգնականն էլ է հետևում ընդհանուր Facebook էջին, որովհետև դարձել է նաև շփման, նաև հաղորդագրություններ փոխանակելու, ինֆորմացիա փոխանակելու, իսկ խորհրդարանական գործունեությանն էլ մեծ շատ դրական ձևաչափով օգտագործել ենք ոչ միայն այն գործունեությունը, որ ես ծավալել եմ լուսաբանելու առումով, ավելի հասանելի դարձնելու հասարակությանը, նաև հարց ու պատասխան կառավարության այդ հնարավորությունը, որ ունի պատգամավորը, մենք հնարավորություն ենք տվել բոլոր քաղաքացիներին, եթե հարց կամ ցանկություն ունեն հարցել կառավարության, նրանք իրենց հարցերը հղել են նաև իմ post-ին եւ այդ հարցերը դրվել են ընդհանուր քննարկմանը եւ ամենաշատ լայք հավանության ստացած այս հարցը նաև հնչել է կառավարությանը եւ այդ ձևաչափով նաև տեղադրել ենք, որ իրենց ցանկությունը ի կատարեացվի։ Լավ, Ադրինիա Իվանյանն ասում է, պարոն Ինֆիաջան, վերջին շրջանում մեր երկրում մեծ հնչեղություն ստացած բնապահպանական խնդիրները, մասնավորապես թեղուտ, մաշտոցի պուրակ, եւ արդյոք դրանք արհեստացին չէին եւ ինչպես էլ գնահատում դրանք։ Չեմ կարծում, թե դրանք արհեստացին էին, կարծում եմ դրանք ինքնաբուխ էին, որտեղ բավականին մեծ արձագանք էր ստացել հասարակության մեջ, եւ շատ լավ է, որ նմանատիպ նախաձեռնություններ մեր իրականության մեջ կան, եթե նրանք իրական կենսունակ գաղափարներ են առաջ քաշում, կարծում եմ նրանց կողքը բավականին մեծ քանակի մարդիկ են հավաքվում, եւ շատ կարեւոր է, որ մեր Հայաստանի Հանրապետության այս փոքր տարածքում բնությունը մեր բավականին մեծ ուշադրության խնամքի կարիք ունի եւ նման ձևաչափով արձագանքները նաեւ ավելի զգաստացնում են ոլորտի պատասխանատուներին, թե ուշադրություն դարձնելու այս ոլորտի այս կամ այն կոնկրետ շատ ավելի հստակ ձևաչափին եւ թե հետագա նրանց գործելա ոչի վրա կարծում եմ նաեւ կազդի։ Լավ, արագ անցնենք բոլոր հարցերին։ Արուսյակ Պողոսյանը հարցնում է, չէ՞ կարծում արդյոք, որ ձեր երիտասարդական հավաքները փոքրինչ նմանակում են բազե համահայկական հավաքին։ Դրա մեջ իհարկե չեմ տեսնում որևէ բացասական տար։ Գիտեք ինչպես, բազե երիտասարդական հավաքը ժամանակին ուզում էին ներկայացնել որպես նմանակում էր ռուսաստանյան որոշակի հավաքներին, դրանից առաջ այդ հավաքները նմանակում են ինչ-որ հետ խորթային, ինչ-որ կամ խորթային պետություններում տեղի ունեցող տարբեր ձևաչափի կոմսոմոլի այս ձևաչափի հավաքների, այնուամենայնիվ երիտասարդությանը նման հավաքները հետաքրքրում են, հավաքները հետաքրքրում են որպես փոխադարձ շփման, մեկը մյուսից սովորելու, կրթական ծրագրերին մասնակցելու, հանգստանալու, ազատ ժամանցը լավագույնս կազմակերպելու, եւ կարծում եմ դրանք դրական միջոցառումներ են եւ դրական ձևով արդարադառնում են երիտասարդների վրա։ Ես չեմ կարծում կան այնպիսի երիտասարդներ, որ նմանատիպ հավաքներին մասնակցում են եւ դրական տպավորություններ չեն ստանում, օգտվելով արդից, նաեւ ուզում եմ ասել, որ մեր պաշտոնական վեբկայքին, եթե ուշադիր լինեն, մենք հենց հիմա այլ հայտարարությունը տեղադրված այնտեղ երիտասարդության բաժնում, բոլոր ցանկացողները կարող են իրենց հայտը ներկայացնել մեր հավաքին եվրասիական երիտասարդական մասնակցության համար, եւ նաեւ իրենց դիրքորոշումը կամ կարծիքը այդ հավաքի վերաբերյալ ասել, օգտվելով արդից, թող ես մեկ ժամը ես ոնց հասկացա մեզ բավականին մեծ քանակի հարցերը չտեղավորվեցինք այս մեկ ժամվա ընթացքում, բայց նաև այդ հարցի միջոցով կամ հետագայում իմ Facebook-յան էջին ես մեծ հաճույքով կպատասխանեմ նրանց բոլոր հարցերին։ Շնորհակալ ենք։ Աստղիկ Սաֆարյանն ասում է, ինչպիսի ծրագիր ունի ԲՀԿ-ն Հայաստանում արտագաղթը կանխելու համար։ Գիտեք ինչպես, արտագաղթի հիմնական երևի թե թիրախը դա աշխատատեղերն են, եւ ինչի մասին նաեւ մի փոքր մենք երիտասարդության մասով մանրամասնեցինք, բայց իրականում այդ խնդիրը չի վերաբերվում միմյան երիտասարդությանը։ Այսօր մեր հասարակության մեջ բավականին մեծ թիվ են կազմում պատկառելի տարիք ունեցող մարդիկ, ովքեր ունեն շատ լավ մասնագիտություն, անցյալ մասնագիտական նաեւ, քանի որ աշխատանքի մասին ենք խոսքը գնում, եւ այսօր աշխատանքի հետ կապված խնդիրներ ունեն։ Կարծում եմ այս խնդիրները տեսանելի են բոլոր այն մարդկանց, նաև ոլորտի պատասխանատուների համար, եւ համապատասխան լուծումներ կտրվեն։ Եթե ավելի հստակ նաև առաջարկություններ կան այս հարցի վերաբերյալ, պատրաստ ենք նաև հանդիպել եւ քննարկել։ Աննա Հովանեսյանն ասում է, պարոն Ինֆիաջան, ձեզ ինչպիսին կլինի ԲՀԿ-ն 5 տարի անց 2018 թվականին ազգային ժողովի ընտրություններից հետո։
նախ շատ հետաքրքիր տենդենց ունի Բարգավաճ Հայաստան կուսակցությունը ի ստեղծման առաջին իսկ օրից ծնագնդու նման մեծ թափ հավաքելով հասարակության մեջ ավելի ընկալելի դառնալով խորհրդանում ավելի մեծ խմբակցություն կազմելով ես կարծում եմ որ այս տենդենսը չի դադարի եւ 2017 թվականին ԲՀԿ-ն խորհրդանում կունենա ավելի մեծ մասնակցություն ծանրակշիռ մասնակցություն եւ ավելի մեծ հնարավորություններ իր ծրագրերը իրականություն դարձնելու Լավ, Անահիտ Աղաջանյան, մենք 5 րոպե ունենք, ուսամ կտեղավորվենք։ Պարոն Ենֆիաջյան, առաջկա նախագահական ընտրություններում, եթե ԲՀԿ-ն ունենա սեփական թեկնածու, ապա ով կլինի Ռոբերտ Քոչյան, Վարդան Օսկանյան, թե Գագիկ Ծառուկյան։ Դիտարկենք հետևյալ իրավիճակը, եթե լիներ երկրորդ փուլ եւ մնան Սերժ Սարգսյան ու Լևոն Տեր-Պետրոսյանը, ապա իրեն կառուցողական հրճակած ու հակի հետ միասնական շտաբ ստեղծած ԲՀԿ-ն ու կսատարի ընդդիմության առաջնորդին թե կգերադասի վարչապետի աթոռ եւ մի քանի նախարարական պորտֆելներ շատ նման էր որոշակի առումով մի հոդվածի բայց ընդհանուր առմամբ եթեներով չեմ փորձում խոսել 2013 թվականի նախագահական ընտրություններին բավականին ժամանակահատված կա եւ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը իր գործելավոճում մշտապես հայտարարել է իր բոլոր այն քաղաքական գործողությունների վերաբերյալ կամ այս կամ այն թեկնածուին սատարելու կամ սեփական թեկնածուն ունենալու դեպքում այդ փաստի վերաբերյալ եւ այս հարցում եւս անմասն չի մնա ԲՀԿ-ն եւ իր դիրքորոշումը համապատասխան ժամանակահատվածում կհայտնի ամեն դեպքում հրաժարվում եք այդ հարցին պատասխանել եթե դիտարկվի բայց դա հարց չէ դա ասում է եթե Եթեով ես ինչ-որ բանի մասին չեմ ուզում խոսել։ Լավ, շնորհակալ եմ։ Այստեղ Բորիս Մուրազին հարցնում է Սինջար Եզդիների ազգային միավորում ՀԿ-ն խնդրանքով դիմել է ԲՀԿ խմբակցությանը, որպեսզի դատապարտվեր Իրաքում 2007 թվականին իրականացված Եզդիների սպանդը, որի արդյունքում սպանվեց ավելի քան 1000 ազգությամբ Եզդի։ Արդյոք ԲՀԿ-ն օգոստոսի 14-ին հանդես կգա ցավակցական կամ դատապարտող հայտարարությամբ, թե կանտեսի Եզդիների բարձրացած հարցը ինչպես մյուս ուժերը։ Գիտեք ինչպես, Եզդի ազգի հետ մենք բավականին երկար դարեր ապրել ենք կողք կողքի եւ այն դեպքը, որ տեղի ունեցել 2007 թվականին, իրոք շատ ցավալի եւ ողբերգական եմ ես համարում։ Ես առաջարկում եմ հանդիպել այս ուղեցը առաջարկողին եւ մանրամասը քննարկել եւ հետագայում մեր քաղաքական դիրքորոշումն էլ հայտնել։ Լավ, ինչ նոր պլաններ ունի ԲՀԿ երիտասարդների միությունը։ Նախ ուզում եմ ասել, որ մեր միությունում բավականին ակտիվ են այդ առումով, բոլոր երիտասարդները, ովքեր ներգրաված են ակտիվ մեր կազմակերպչական գործերում, մեր ծրագրերում եւ միշտ ակտիվ իմպուլսներ կան թե հիմիկվա անելու հետ կապված, թե հետագա հետ կապված առաջիկա ծրագրերը, դե ձեզ արդեն ասեցի, օգոստոսի 22-ից 27-ը պատրաստվում ենք եվրասիական երիտասարդական հավաքին, սեպտեմբերի 1-ին ենք նախատեսում միջոցառում կազմակերպել օգոստոսի 15-ից 18-ը Լիպեցք քաղաքում կազմակերպվելու է Եդիներասիա Մալադա Գվարդիա կազմակերպության համագումարը, այդտեղ մասնակցելու են, որտեղ քննարկումներ են կազմակերպվելու նաև եվրասիական խորհրդի նոր ձևաչափի հեռանկարների վերաբերյալ աշատ տարբեր են եւ մտքերն էլ անսպառ են եւ ցանկության դեպքում բոլորներ կարող են իրենց մտքերը եւ առաջարկությունները անել։ Լավ, շնորհակալ եմ, 2 րոպե ունենք, չենք հասցնի այլևս որևէ հարց կարդալ, ներողություն եմ խնդրում բոլոր այն օգտատերերից, որոնց հարցերը չհասցրեցինք ընթերցել, ինչպես տեսնում եմ, ակտիվ էր նաև ԲՀԿ երիտթևը, դուք մասնավորապես ձեր հարցերը կարող եք ըղել Ես ինքս նույն հենց հայտարարությամբ ուզում էի հանդես գալ, նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր այն մարդկանց, ովքեր ժամանակ կտան եւ ցանկություն ունեին այս շփման միջոցով իրենց կամ մեր ընդհանուր հասարակությանը հուզող տարբեր հարցեր բարձրացնել, մեկնաբանություններ լսել, նաեւ ցավում եմ, որ ժամանակահատվածը այնպիսին էր, որ չկարողացանք բոլոր հարցերը քննարկել եւ բայց ես մեծ հաճույքով պատրաստակամություն եմ ուզում նաեւ հայտնել, հետագայում նաեւ նրանց բոլոր մտահոգ հարցերին հասկանալ, նաև իմ անձնական էջին կարող են իրենց հարցերը ուղղել։ Ձեզ ցե շնորհակալ ենք նման ձևաչափի հաղորդում կազմակերպելու համար եւ հրավերելու համար, շնորհակալ ենք։ Շնորհակալ ենք մեր հրավերքն ընդունելու համար։ Հիշեցնեմ մեր հյուրներ Բարգավաճ Հայաստան կուսակցության պատգամավոր Վահե Ենֆիաջյանը, հաջողություն կհանդիպենք մյուս շաբաթ։